Բարև ձեզ։ Այսօր իմ հյուրն է մշակութաբան Արմինե Տիգրանյանը։ Նա դասախոսում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հասարակագիտության ամբիոնում եւ Երևանի պետական համալսարանի մշակութաբանության ամբիոնում։ Բարև ձեզ, դոկտոր Տիգրանյան։ Բարև ձեզ։ Ձեզ շնորհակալ եմ, որ համադայնել եք ժամանակ հատկացնել մեզ։ Մեր հարգարժան 1000 հետևորդներին կարծում եմ շատ հետաքրքիր կլինեն ձեր հաղորդումները։ Ա, Դուք աշխատային միջազգային իրավունքի մասնագետ եք։ աշխատային ժառանգության պահպանման ոչ միայն հայրենական, այլև միջազգային մի կազմակերպությունների անդամ։ Երկու պետական հեղինակավոր համալսարանների դասախոս՝ Հայաստանի տնտեսագիտական պետական համալսարանի հասարակագիտության ամբիոնի և Երևանի պետական համալսարանի աշխատաբանության ամբիոնի դասախոս։ Ա, արցախի մշ, աշխա մշակ, մշակու, աշակութային ժառանգության մշտադիտարկում ծրագրի դիտաշխատող եք պատմամշակութային ժառանգության պահպանության բնորան հասարակական կազմակերպության փորձագետ։ Սա իհարկե եթե շատ համառոտ փորձեմ ասել, անգամ փորձեցի կարդալ, որ ոչ մի բան բաց չթողնեմ, բայց շատ բան եմ բաց թողնում եւ ամենակարևորը որ դուք հայրենի հայրենակ, հայրենական աշխույթի պաշտպանությանը զինվորագրված զինվոր եք։ Եվ իմ առաջին հարցը շատ մի քիչ անձնական է՝ ի՞նչն է ձեզ դերթում, որ լինելով երկու հրաշալի ворթիների mãe եւ շատ հայտնի համբավավոր օպերային երգչի տիկին, այս հաջողությունները կարողանում եք համադրել ահա այսպիսի շատ յերանդուն գործնեության հետ նախ շնորհակալ եմ հրավերի համար շնորհակալ եմ նաև իմ գործընկերության մասին բարձր կարգի ունենալու համար ես կարծում եմ որ ընտանիքի աշխատանքը համատեղելու բանալին նվիրվածության, աշխատասիրության, ժամանակի ճիշտ կառավարման եւ շատ ցիրո մեջ է որովհետեւ serde բաժին չի հասնում միայն ինչ որ անձանց սերնար հայրենիք սերնար մայր սերնար ծննդավայր եւ սեր հանուն ապագայի կարծում եմ լուսավոր ապագա հայրենանվեր ապագա ունենալու համար է մեր բոլորի ցանկերը եւ ես կարծում եմ որ այն ամենը ինչով ես զբաղվում եմ այն գործունեությունը որը ես ծավալում եմ որ իմ അമ്മուսինն է ծավալում նաեւ դասական օպերային երաժշտության բնակավարում ա ոչ թե բացառություններ են, այլ պետք է որ օրինաչափություն որ լինեն յուրաքանչյուր ընտանիքի եւ յուրաքանչյուր հայ մարդու համար։ որովհետեւ ի վերջո մշակույթը, եթե պատկերացնենք շատ լայն իմաստով, այն հենց մեր ինքնությունն է։ եւ մեր կերպը, մեր առանձնահատկությունները պահելու համաշխարային դապով այն հնարհարչակելու համար պետք է յուրաքանչյուրիս նվիրումը ամենօրյա աշխատանքը Ես կարծում եմ, որ այն ինչ այսօր մենք անում ենք, օրինակ է, լավագույն օրինակն է մեր երեխաներին։ Պետք չէ հատուկ կերពով դաստիրակել, պետք է որ երեխաները տեսնեն, թե իրենց ծնողները ինչով են զբաղվում։ Պետք է տեսնեն, թե ինչքան են սիրում իրենց հայրենիքը, ինչքան են սիրում արվեստը, ինչքան են սիրում բարձր արվեստը, եւ հենց այդ ճանապարով փորձեն առաջ գնալ։ Ես ուրախ եմ, որ Ամ իմ ընտանիքը Հայկ Տիգրանյանը, ով օպերային մեներքիչ է եւ իմ അമ്മուսինը աջակցում եւ քաջալերում են ինձ։ Այն ճանապարհին, այն ուղին, որը ես անցնում եմ։ Եվ պետք է ասեմ, որ ça ոչ թե շրալություն է նրանց կողմից, այլ նաեւ իրենց megenabmanm, հենց նաեւ իրենց պատասխանատվությունն ու պարտքը առ հայերենիք։ Գեցեք, գեցեք։ Իսկ ինչն է դերթում հենց զբաղվել Արցախի մշակութային ժառանգությամբ։ Շատ հետաքրքիր է։ Եվ գտնրեի որ ներկայացնեիք այսպես շատ համառոտ Արցախի մշակույթը իր բոլոր տարատեսակներով։ Կարճ համառոտ։ Շատ լավ։ Նախ ցանկանում եմ ասել, որ մանկուծ մեծանալով հայրենասիրական դաստիարակություն ստանալով մենք երբեք չենք օտարել եւ չենք առանձնացրել հայկականը եւ արցախյանը։ Մեր գիտակցության մեջ ծերմանված է եղել այն գաղափարը, որ արցախյանը մշակույթը հենց նաեւ մեր մշակույթն է եւ իրականության դիտույթում հենց այդպես էլ կա։ Եվ երբ ես Երևանի Պետական Համալսարանում ուսանեցի ու մշակութաբանություն գիտությունը, գիտակարգը եւ ընտրեցի ժառանգության պահպանության ոլորտում իմ մասնագիտացումը, Ա փորձեցի ուսումնասիրել հայկական ժառանգությունը, հայկական լեռնաշխարի ընդհանրական ժառանգությունը, որի մի մասն է, իհարկե, Արցախյան եւ հարուստ մասն է Արցախյան ժառանգությունը։ Եվ երբ պատերազմը փակեց կամ հարվածեց, մեր ընդհանրական ժառանգությունը եւ ես տեսա, որ վերք ստացավ եւ վիրավորվեց Ինտանհանրական ժառանգության Արցախյան ճյուղը։ Ես որպես մշակութաբան, ով ուսումնասիրել է ժառանգության պահպանության հայեցակարգերը, ով ուսումնասիրել է որոշակի մաստով միջազգային օրենքները, փորձեցի հետաքրքրվել եւ լծվել Արցախի մշակութային ժառանգության պահպանության գործին։ Կարծես քանզի այդ ողին հենց Արցախյան ժառանգությունն էր վիրավոր։ Ա բայց բացի դա պետք է ասել որ Արցախին, Արցախահայերին եւ Արցախյան մշակույթին ինք կապել է նաեւ իմ շատ հանդիպումները եւ մշակութային մի քանի միջոցառումներ որոնք տեղի են ունեցել Արցախում ինչ պատերազմը դուք նշեցիք իմ ամուսնու մասին հիշատակելով որ մեծահամբավ օպերայի մեներքիչ է եւ ես կարող եմ ասել որ ժառանգությունը եւ դասական երաժշտարվեստը եւ արցախը պատերազմից առաջ 1 տեղվեցին հենց արցախում եւ երբ а а մոսինես պետք է սասունցի դավիթ օպերան կատարեր արցախում հարո ստեփանյանի գրված հայկական շատ գեղեցիկ օպերան մենք միասին ենք արցախում եւ զուգահեռաբար երբ օպերային փորձերն էին ընդնանում եւ հերոսական պայքար էր գնում, հա, Մսրամ ելիկի եւ Դավիթի միջև, ամոซีนըս թե եւ մարդնավոր ու մեջ Մսրամ ելիկի կերբարը, բայց Արցախյան հողում քազի այնտեղ այդ հողը չի ճանաչում պարտություն, Մսրամ ելիկը խոնարվեց։ Եվ երբ Մսրամ ելիկը խոնարվեց, ես հասկացա, որ Արցախը չպարտվող եւ շատ զորեղ ժողովուրդ է։ Արցախյան հողը չի ներում թշնամիներին։ Եվ հենց կարելի ասել, որ Արցախում դասական երաժշտությունը Սասունցի Դավիթ օպերան, որին նախորդեց նաև կրակի օղակ օպերան Ավետ Տերտերյանի, որտեղ ես նույնպես մասնակցում եի եկչախմբում, եւ բացի դա նաեւ մի քանի հետազոտական աշխատանքներ, որոնց որոնց համար ինձ օգortել էր Համլետ Պետրոսյանը, պատմական գիտությունների դոկտոր, ով նաև Տիգրանակերտի արխիվախմբի ղեկավարն էր հետազոտական աշխատանքների, եւ մենք փորձում ենք ուսումնասիրել զիրել արցախի մշակույթը եւ նոր հայացակարգ ստեղծել։ Եվ երկար ժամանակ հետազոտելով արցախյան մշակութային կառույցները, հարցազրույցներ անցկացնելով արցախտիների հետ, մշակույթի գործիչների հետ, կարծես թե մի յուրօրինակ կապ ստեղծվեց։ Մեր եւ արցախյան մշակույթի միջեվ եւ այդ ժամանակ արդեն իսկ հաստատեց այն վերածնվող ցերը, որը դիտակցական տարիքում է հա? հայտ գալիս։ Իսկ ինչ վերաբերվում է Արցախյան ժառանգությանը, ես պետք է մի փոքր շեղվեմ այն ընդհանրական պատկերացումներից, որը որ որ գոյություն ունի Արցախյան ժառանգության հետ կապված եւ փորձեմ մի փոքր այլ տեսանկյունից ներկայացնել այդ ներ ժառանգությունը։ Ինչ-ամար Արցախի ժառանգությունը արցախահայերն են այն մարդիկ, ովքեր ստեղծել են այդ ժառանգությունը, ովքեր իրենց սերին տարել են այդ ժառանգությունը եւ ովքեր այսօր ցանկանում են դա անխաթար փոխանցել սերունդներին։ Ժառանգության հիմքում ես փորձում եմ տեսնել մարդկանց։ Եվ այսօր, երբ օտարված է այդ ժառանգությունը, եւ այսօր երբ 4000-ից ավել պատմական հուշարձաններ, եկեղեցիներ, վանքեր, կամուրջներ, յուրահանճուր քարուշինություն երույթ գտնվում Արցախահայերից։ Սա ուղիղ հարված է Արցախահայերի մշակույթի իրավունքին, իրենց ինքնության վերստեղծմանը եւ ապագա շարունակականությանը։ Սա ուղիղ հարված է յուրաքանչյուր երեխային, ով պետք է որ դաստիարակվեր արցախյան ինքնությամբ եւ սա ուղիղ հարված է այն երեխային, որը դեռ նոր պետք է լուս աշխարգա։ Ինչ համար արցախյան ժառանգությունը ոչ միայն պատմական հուշարձաններն են։ 4-րդ դարի եկեղեցիները, 5-րդ դարի եկեղեցիները, 12-ից 14-րդ դարի հարուստ ու բազմազան եւ հայ ինքնությունը մատնանշող քրիստոնեական ժառանգությունը մատնանշող խաչքարերը, բազմաթիվ եկեղեցիները, այլ ինձ համար Արցախյան ժառանգությունը այդ եկեղեցիների հետ իրենց կապը, առորյան ավանդույթները կապող մարտիկ են եթե այս տեսանկյունից ենք նայում արցախյան մշակույթին մենք հաստ հասկանում ենք կորստян եւ ցավի այն ամբողջական համալիրը որն այսօր պատել է մեզ բոլորիս որովհետեւ նյութական ժառանգությունը մի սուարյուն է ստանում ոչ նյութական ժառանգությամբ այն պատմություներով ծեծիդով ավանդույթներով հիշողությամբ որը դաճված է մարդկանց երտերում եւ այսօր յուրաքանչուր աչքղար յուրաքանչուր քար ու եկեղեցի արցախուն կապված է ինչ որ տոների հետ խոանոցային ավանդական ուտեստների հետ եկեղեցական ինչ որ աղօթքների հետ զոวะց ինչ որ հերոսների հետ պատմական գերեզմանոցներում ամփոփված տատիկ պապիկի հիշողության հետ եւ եթե այս համալիր Ամբողջականությամբ ենք փորձում պատկերացնել Արցախյան ժառանգությունը։ Հասկանում ենք, որ մենք կործրել ենք բնություն, բնական լանդշաֆտ, այնտեղ ծվարած բացարիք եւ համամարդկային արժեքներ։ Այդ արժեքներով ապրող հասարակություն եւ այդ արժեքներով ապրելու իրավունք ունեցող ապագա սերունդ։ Այո։ Շաչ նորակալ եմ հրաշալի խոսքերի համար։ Եկեք անդրադառնանք ձեր վերջին ձեկուցույին, որ դուք ունեցաք Եվրոպարլամենտում, որ այն նիստին, որ հենց նույնվաճ էր Արցախի ժառանգության պաշտպանությանը։ Ներկայացրեք, խնդրեմ, ինչպես անցավ նիստը, ի՞նչ արձագանքներ կային, ինչպես ձեր ձեկոցումը ընդունեցին այո հունվարի 24-ին եվրոպական խորհրդարանում падգամավոր Միրիամ Լեքսմանը նախաձեռնել էր խորհթակցություն, որը նվիրված էր Լեռնային Ղարաբաղի պատմական եւ հոգեւոր հուշարձանների պահպանությանը եւ շատ առանցքային եւ շատ կարեւոր պետական բարձր մակարդակով իրականացվող միջոցառում էր, կանզի միջազգային նմանատիպ բարձր հանրության ուշադրությունը պետք է ցևերեր աշխարհի մի գողթրիկ անկյունում գտնվող ժողովրդի մշակութային իրավունքների պաշտպանությունը։ Եվ պետք է ասեմ, որ տեղի ունեցավ շատ բովանդակալից քննարկում, քորթակցությանը նախորդեց մամլո ասոլից, որտեղ կարողացան իրենց հարցեր ուղղել նաև շատ լրագրողներ։ Բացի դա զեկուցողների շարքում էին ինձանից բացի նաև Բելգիաի թակավորությունում հայաստանի հանրապետության դեսպան Տիգրան Բալայանը եւ Արդարդատության միջազգային դատարանում Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգության պաշտպանության հարցերով խոսնակ Պիեր Դաղժանը, ով միջազգային իրավunքի մասնագետ էր եւ ներկայացրեց դատական գործընթացներում այսօր ինչ է տեղի ունենում եւ ձեկուցողների շարքում էր նաեւ սրբազան հայր Գարեգին Համբարծումյանը, վարտապետ Համբարծումյանը, ով ներկայացրեց հոգեվոր ժառանգության կորեստյան վտանգը եւ հոգեվոր ժառանգ տիրախավորման բացասական հետևանքները։ Ես փորձեցի կենտրոնանալ թե Արցախի կորուսված ողջառնկության եւ հատկապես ոչնյութական ճարրնկության եւ մշակութային իրավունքների խախտման հետ կապված։ Եվ պետք է ասեմ, որ եվրոպական խորհրդարանի աջակամորները նշեցին, որ աջակցում են Հայաստանի եւ պատմական ճշմարտությանը նրանք ցանկանում են ավելին իմանալ հատկապես ադրբեջանի կողմից վերջերս շրջանառվող աղբանական տեսության մասին, որով հայկական պատմական դադիվանքը, Ամարասը 4-րդ դարին թվագրվող, Գանձասարը, Դիտերնավանքը, Գջաբանքը, Հադրուտի Սուրբ Խաչը եկեղեցին եւ այլ եկեղեցիներ զեղծարարաբար եւ կեղծարարաբար փորձում են համարել աղվանական ադրբեջանն այսօր փորձում է ցանկացած կերպ օտարել հայկական ինքնությունը առաջին հայացքից թվում է թե պահպանելով եկեղեցու ամբողջականությունը մենք պետք է որ հանգիստ լինենք որ այո դա դիվանտն այսօր չի քանդվում նույնքերպ ինչպես քանդվեց օրինակ մոխրենեսի Սուրբ Սարգիս եկեղեցին հիմնահատակ ավերվեց կամ ինչպես ավերվեցին մի շարք խաչքարեր եւ շուշի պատմական գերեզմանոցները սղնախի պատմական գերեզմանոցը 12 14-րդ դարերի բազմաթիվ քարե խաչքարերով շատ կարևոր է հատկապես այս թեզի բացատրումը եւ եվ ներկայացումը եվրոպական եվ parlamentiի պատգամավորներին ովքեր նշեցին որ թեև նրանք քաղաքական գործիչներ են եւ չպետք է որ լինեն պատմաբաններ այնուամենայնիվ քանզի ադրբեջանը շատ է փորձում շահել այս թեզը ցանկանում են ավելին իմանալ ավելին իմանալ հայաստանի պատմության եւ այն ներբությունների մասին որոնք այսօր շահարկվում են ադրբեջանի կողմից պետք է ասել որ Եվրոպական խորհրդանի պատգամավորները բաց տեքստով դատապարտեցին Ադրբեջանի մշակութասպան քաղաքականությունը խոսեցին անպատժելիության մեխանիզմների մասին։ Ցավով արձանագրեցին նաև էներգետիկ այն պայմանագրերը, որը Հայտարարությունն ունի Ադրբեջանի հետ, բայց նաև նշեցին, որ էներգետիկ որևէ պայմանագիր, գազի կամ նավթի հետ կապված չպետք է որ խոչընդոտեն համամարտ կայն ժառանգության պահպանությանը։ Շատ կարևոր էր, որ եվրոպական խորհրդանի падգամավորները նշեցին, որ Արցախի ժառանգությունը եվրոպական համընդհանուր ժառանգության մի մասն է, եւ որի պատասխանատուն նաեւ հենց իրենք են։ Ա խորթակցության ավարտին որոշում ընդունվեց ընդունելու Ա, հայտարարություն, որով եւս մեկ անգամ կոչ կալվի ՅՈՒՆԵՍԿՕ-ին փաստահավաք առաքելություն ուղարկել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, որտիսի փաստագրեն ժառանգությունը եւ գայում, եթե Ադրբեջանը փորձի որևէ բան կեղծել կամ ոչնչացնել, ապա ունենան միջազգայնորեն հավատարմագրված ապացույտներ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության իրականացումը, կարելի ասել, հարցերից ամենակարևորն է, որ խոսվեց եւ նաեւ այն որ անпаджеլությունն է աշխարի, որ ծնում է հերթական հանցագործությունները։ Շատ կարևոր է նաև այն արձանագրումը, որ եվրոպական խորհրդարանի ֆրանսացի պատգամավորը նշեց, որ Ադրբեջանի կոմից իրականացվողը էթնիկ զտում է։ Եվ այս տերմինաբանության ղիրառումը հատկապես նման կարևոր միջազգային հարթակում պետք է ասել ա, կամ բացարիք երևույթ է, կամ շատ կարևոր է, որովհետև էթնիկ զտումը ոչ հանցագործություն չէ, այն համակցված հանցագործությունների շարք է, որն իր մեջ ներառում է և թեգասպանությունը, և տեղահանությունը, և ժառանգության ոչնչացումը, և պատմության կերծումը։ Այսինքն այսօր եվրոպական իրականության մեջ շարժանարվում է այն իրական թեզերը, որոնք պետք է որ վաղուց គիրարվեին, որտիսի անпаджеլության ֆոնին մենք ճունենայինք այս իրականությունը այո եկինտի գրանյան այս դուք ավելի մերձ եք աշխատում բոլոր միջազգային իրավական եւ հասարակական գազམ་ակերպությունների հետ եւ նրանց այս կարգի որոշումները հորթորները ի վերջո ազդում են այս հրաշալի արժեքները սեփականողի եւ առավել եւս ոչնչացնողի վրա қан արդյոք կոնկրետ լծակներ որով հնարավոր լինի իսկապես ազդել այդ թե գիտեմ էլ ինչ վայրագությունների վրա որเปզի կարողանանք փրկել այն ամենը ինչ հազարագնիակներով ելել են մերը եւ իրենք այնքան ճարպիկ եւ այնքան արագ են գործում եւ այնպես են կարողանում խեղաթյուրել որ մենք չենք հասնում իրենց հետևից հաստատելու համար այդ ամեն այդ ամենի առաջ արնելու համար կան ավելի կոնկրետ լծակներ նրանց վրա ազդելու Ա պետք է ասեմ, որ վերջին պատերազմից հետո, 2020 թվականի պատերազմից հետո հատկապես նաև համաշխարային նոր ճգնաժամը, որը Արցախյան պատերազմին հաջորդեց, որոշակյալեն փոխեցին միջազգային հանրության վերաբերմունքը, եւ այն ինչ չեր կարելի ասել եւ խոսել վերջին 30 տարիների ընթացքում, ապա կարելի է խոսել արդեն 21 թվականից հետո, այս տոտալ անտարբերությունը եւ լռությունը միջազգային հանրության կողմից հագայ արդարադատությ միջազգային դատարանը 2021 թվականի դեկտեմբերի 7-ին որոշում ընդունելով ադրբեջանի հորդորելով ձերծ մնալ ժառանգության ոչնչացումից եւ ցանկացած տեսակի բացման գործողություններ կատարելուց Հաինչքանով է կարևոր, որովհետև առաջին անգամ միջազգային հանրությունը ռասայական խտրականության կոնվենցիայի հիման վրա, որը ՄԱԿ-ի 1965 թվականին ընդունված կոնվենցիան էր, որոշում կայացրեց նաև մշակութային ժառանգության ուղությամբ։ Առաջին անգամ միջազգային հանրությունը ժառանգության ոչնչացումը կապեց ռասայական խտրականության հետ, այսիմաստով ընդլայնելով այն ագրեսիայի քաղաքականությունը, որը տեղի է ունենում։ Ա, սրան հաջորդեցին 3 բանաձևեր Եվրոպական խորհրդարանի կողմից ընդունված, մեկը վերաբերում էր ռազմագերիներին, մյուսը վերաբերում էր հումանիտար իրավիճակին եւ հաջորդը վերաբերում էր հենց ժառանգության պահպանությանը։ 3 բանաձևեր ընդունեց ԵԽ-ն եւ վերջին բանաձևը ընդունվեց 2023 թվականի հոկտեմբերի 12-ին, որտեղ արդեն դատապարտվեց Ադրբեջանի էթնիկ զտման եւ տեղահանության քաղաքականությունը շուրջ 120.000 էթնիկ ահա դի իրենց բնական հողից եւ այս ընդհանրական բանաձևերը մի քանի կարեւոր ուղերձներ տվեցին ամբողջ աշխարհին նախ եւ առաջ մատնանշեցին որ այն ինչ կատարում է ադրբեջանը ցեղասպանություն է մատնանշեցին որ սա 100-ամյա քաղաքականության արդյունք է։ Այ այն ինչի մասին բախվում էր խոսել ամբողջ աշխարհը, ոչ դա։ Այսինքն մատնանշված նաև Նախիջևանի դեպքերը, երբ Ադրբեջանը 15000 15 15000-ից ավել խաչքարեր ոչնչացրեց, 20000-ից ավել եկեղեցի տապանակարեր եւ 127-ից ավել եկեղեցիներ թվագրվող 4-րդ դարից, միջև 17-րդ դարը։ Եվ պետք է ասել, որ Առաջին անգամ միջազգային համրությունը ուղիղ եւ բաց տեքստով խոսեց Ադրբեջանի պետական քաղաքականության մասին։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ մի բան է ժառանգությունը ոչնչացնել ինչ որ պատճառով եւ մի բան է երբ այլ էթնիկ համրության ժառանգության եւ ինքնության ոչնչացումը պետական, մի պետության, պետական քաղաքականություն է եւ իշ ռազմավարական առաջնահերթությունների մեջ է։ Իհարկե մենք տեսնում ենք որ Ադրբեջանը շարունակում է մշակութասփян կազմակերպությունը այսօր սեպտեմբերի 19-ի կազմակերպություններից հետո 2023 թվականի Մենք կարող ենք խոսել մի քանի պատմական կերезմանոցների ոչնչացման մասին՝ տարբեր խաչքարերի ոչնչացման մասին, աղանոց, գյուղում խաչքարերի ոչնչացման մասին, Բուշարձանի, Շուշի պատմական կերезմանոցների ոչնչացման մասին, Մեգրեցոց, Եկեղեցու պատմական շերտերի ոչնչացման մասին 19-րդ դարի։ Տեսնում ենք, որ թեև միջազգային հանրությունը դատապարտում է բայց այնուամենայնիվ Ադրբեջանը շարունակում է ոչ ուջչացնել բայց եւ այնպես մենք չենք կարող ասել թե ինչպիսի իրականություն ես կարող էր спаսվել եթե միջազգային այս հստակ արձանագրումները մենք չունենանք Ոստի ինք կարծիկով պետք չէ հուսալըքվել, որովհետև եւ պետք է շարունակել միջազգային արդարադատության բարձրացման համար, որովհետև թվում է թե թվացիալ են դրանք, շատ փոքր ազդեցություն ունեն, բայց երբ մենք գլոբալ իմաստով ենք դիտարկում 21 թվականից մինչև 24 թվականը, ապա տեսնում ենք, որ այո, միջազգային խոսույթը որոշակի իմաստով փոխվել է։ Ամերիկայի միացյալ նահանգների կրոնական ազատությունների կազմակերպությունն է ժառանգության ոչնչացումը մարդկանց կրոնական իրավունքների խախտում համարում եւ դատապարտում իր տարբեր խորթաժողովների ընդհացքում ինչպես նաեւ բարձրաստիճան պաշտոնյաներ ยุโรպայումիությունն է դատապարտում եւ մի ուժ է հենց սա է որ զսպեց Ադրբեջանի հետ կանգնել այն որոշումից, որով մշակութինախարարը եւ Իլհամ Ալիեւը խոստացել էին ջնջել հայկական գեգեգացիներից արձանագրությունները որ ո filepath օրինակ դա դիվանքը ունի շուրջ 200-ից ավել հայկական արձանագրություններ եւ եթե մենք պատկերացնենք որ պետական հանձնաժողով պետք, պետք է ստեղծվեր եւ պետք է մակրվային այդ արձանագրությունները ինչպես որ դա օրինակ տեղի եր ունեցել Բանկասարի եկեղեցու հետ կապված որովհետեւ Բանկասարի հայկական եկեղեցին Ադրբեջանի կողմից փորձ է փորձվեց վերականգնել եւ այդ վերականգնումները մակրեցին եւ ոչնչացրեցին Սպարկետով հայկականության հետքերը թեև իրենք նույնպես չեն շխտում, չեն շխտել հայկական լինելը, բայց այսօր նույնիսկ այդ եկեղեցին են փորձում աղվանական համարել օգտագործելով Ադրբեջանում գտնվող էթնիկ փոքրամասնություն համարվող ուդիներին։ Այսինքն հույս ունենանք, որ ոչ միայն ժամանակները, երբ աշխարհում վերջապես կդաթարի ուժի իրավունքը բարձրակա լինելուց մարտկային եւ բարոյական իրավունքներից մարտահասիրական իրավունքներից մենք կդիմանանք մենք կկարողանանք պահպանել մեր ինքնություննը մշակույթը գոնե մի մասը եւ այնուամենայնիվ կտեսնենք որ հայկականությունը գոնե մնում է եթե չվերականգնվում գոնե այն փոքր չափով որ այսօր կա գոնե մնում է պահպանվում է եւ հրաշալի բան ասեցիք որ դա պետական քաղաքականություն որպես ընդունված մի միջազգային գազմագերբությունների կողմից, գոնե ยุโรախորթարանի կողմից եւ Հագայի դատարանում ընդիջեցված այդ պիսի բան եւ հրաշալի կլիներ եթե մենք ել ունենայինք այնպիսի հստակ եւ հզոր պետական քաղաքականություն, որը կարողանար առնել առաջ ահա այսպիսի ձեղցարարությունների, այսպիսի կեղծիկների եւ կարողանայինք մեր մեր դիրքերը մի փոքր ամրապնդել մեր ճշմարտացի դիրքերը ճշմարտությունը այո իսկապես հարաբերական է բայց դե ամեն դեպքում այնքան փաստերը շատ են որ կարծես թե պիտի մենes համար ավելի հեշտ լինի մեր ճշմարտությունը առաջ տանելը քան ուրիշի կերտիկները ինչ որ այսօր իհարկե այնքան էլ լավ չի նշмарվում բայց ձեզ նման անհատների նվիրյալ անձնվեր գործնեությունը իհարկե չի կարողան արդյունք մնալ մի հרץի մասին էլ կուզենայի ձեր կարծիքը իմանալ Ես ես դուք որպես դասախոս, որպես մտավորական, որպես ձեր գործին նվիրյալ, արդյոք ձեզ բավարարու՞մ է այսօր Հայաստանի հանրապետության կրթության, բուհական կրթության եւ հանրակրթության դրվածքը։ Եվ դուք ի՞նչ կփոխեք, ի՞նչ կզանայիք փոխել Հայաստանի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կրթական քաղաքականության մեջ, եթե ունենայիք այդ համառարությունը։ Ահա ես շատ շնորհակալ եմ այս հարցի համար, որովհետև երբ մենք խոսում ենք մշակույթից, մշակութային ինքնությունից մշակութ եւ ժառանգության պահպանությունից, մշակույթ եւ կրթություն բարերը իրականում նույնական են։ Եվ եթե ճիշտ քաղաքականություն տարվի, ապա կրթությունն է այն բանալին, որով մենք պետք է ճանաչենք մեր ժառանգությունը։ ա, Տեսեք, մի այսպիսի բանաձև կա, որը ես շատ հաճախ եմ կիրառում, թե իմուսանողության, եւ թե առհասարակ իմ խոսույթում և, ա, այն հետեվյալն է, որ ժառանգությունը հնարավոր է սիրել ճանաչելով այն։ Եվ ժառանգությունը հնարավոր է ճանաչել դրա մասին տեղեկանալով եւ կրթության շնորհիվ եթե մենք չենք ճանաչում ժառանգությունը մենք չենք կարող այն սիրել եւ չենք էլ կարող լծվել դրա պահպանությամբ եւ չենք էլ կարող ցանկանալ այն պահպանել եթե չենք ճանաչում ուստի եթե մենք խոսում ենք ժառանգության պահպանության կարեւորության ինքնության մասին ապա առաջին տեղում պետք է դնել հենց կրթությունը որովհետեւսի բաց են նոր սերնդի եւ երեխաների աչքերը որովհետեւս Պետական հորդորներ լինեն ժառանգությունը չոչնչացնելու, այն պահպանելու, այլ ցանկացածը, ով ճանաչում է, սկսի ինքը դառնալ այդ ժառանգության տերն ու պահապանը, որովհետև օրինակ իտալական քաղաքականությունն է մշակութային ժառանգության պահպանության, ինչուեմ ես շատ ծանոթ, որովհետև առիթեմ ունեցել վեց ամիս վերապատրաստվելու Իտալիայի Բոլոնիայի Ա, համասարանական դասախոսների հետ Ա, հայկական մի շատ կարևոր նախագծի շրջանակներում իտալական քաղաքականությունը հետևյալն է ժառանգությունը հնարավոր չէ պահպանել նիմիայն մի պետական միջոցներով եւ հնարավոր չէ կարգել ոստիկաններ յուրաքանչյուր հուշարձանի կողքին ժառանգությամ պահպան պետք է դառնա հասարակությունը Եվ ոստի եւ ժառանգության քաղաքականության մեջ այսօր ներդրված է համայնական պահպանության գաղափարը, երբ յուրաքանչյուրը պատասխանատու է իր ժառանգության համար, ալ ոչ թե ասում է սա պետության պարտավորությունն է։ Այսինքն այսօր Հայաստանի հանրապետության մշակութային քաղաքականությունը պետք է գնա դեպի համայնական պահպանության քաղաքականություն, պետք է հնարավորինս ներքաշի նոր սերնդին համայնքի անդամներին իդիզկ ժառանգության պահպանության, որովհետև համայնքի անդամները լավագույնս տիրապետում են եւ հուզական կապ ունեն այդ արժեքների հետ։ Սա է ա, ա, բանալին։ Ժառանգությունը պատկանում է նրան, ով ցանկանում է հոգտանել այդ արժեքների մասին։ Մեր հասարակությունը պետք է գիտակցի, որ ժառանգությունը հենց իրեն է պատկանում։ Այն նախարարության պատկանելության տիրույթում է թերևս, բայց մեծապես այն հենց իր սեփականությունն է եւ պետք է ասեմ որ այո այսօր հարակրտության ոլորտը ունի շատ խնդիրներ բազմաթիվ են այն բացթողումները որոնք կան թե հարակրտության տարական օղակում թե միջին եւ թե բուհական եւ պետք է արմատական փոփոխություններ կատարեն ժամանակ կատարվեն ժամանակին համընդհաց պետք է գնա այն քաղաքականությունը, որը պետք է այսօրվա երիտասարդներին։ Այսօր ժառանգությունը ունի նաև մեկ այլ կարևոր հատկանիշ՝ այն կարող է լինել առաջընթացի գravakan։ Այսօր օրինակ նույն իտալական քաղաքականության մեջ հնագիտությունը ցածկուն ուղություն է համարվում գիտության եւ շատ գravիչ մասնագիտություն, բայց չգիտես ինչու մեզանում որոշակի որոշումներ են կայացվում, որ պետք է միավորվեն որոշակի ամբյոններ, պետք է փակվեն, որովհետեւ ուսանողներն են քիչ կամ նման ինչ-որ խնդիրներ։ Ինք կարծիքով պետք է խթանել, պետք է ծեր առաջացնել, այո, pedagogական քաղաքականությունը պետք է միտված լինի մոտիվացնելու երիտասարդներին, բացելու անցյալի դռները հանուն ապագայի։ Ժառանգությունն այսօր կարող է ոգնել ահկատության հաղթահարմանը այսօր ցանկացած յյուղական համայնք իր ժառանգությունը հարավրճակելով կարող է նպաստել զբոսաշրջության տարածմանը կարող է իր ամենասովորական, իր ավանդական ուտեստերով, իր համայնքի թոնը ներկայացնելով, իր հնձանը ներկայացնելով այսօր հարավրճակելով հաղթահարել այն ահկատությունը, որը կա, բայց Այն դիտակցությունը պետք է ասի մանվի նոր սերունդի մեջ, որ ժարրագությունը անցյալ չէ միայն։ Ժարրագությունը մեր ներկան եւ ապագան է։ Ցավոք այսօր մեր կրթական համակարգը միտված է նրան, որ ժարրագությունը անցյալում գտնվող արժեքներ են եւ parzապես պետք է այն պահպանել ձերք չտալով, բայց ժարրագությունը իրականում պահպանվում է երբ այն էնսունակ է, երբ այն փոխանցվում է, երբ դրա մասին խոսվում է, երբ դրա մասին հոգե տալվում, երբ այն փորձում ենք փայփայեր փորձում ենք դրկել ոչ ֆիզիկական իմաստով եւ փորձում ենք այն պահպանել ուսուցանել եւ մի շատ կարեւոր բան ժարրագությունը պահպանվում է փոխանցելով ժարրագությունը հնարավոր չէ ཐանգարանանացնել հնարավոր չէ դարձնել ཐանգարանային նմուշներ ամբողջական ժարրագությունը ժարրագությունը հնարավոր է պահպանել այն փոխանցելով իսկ ինչպես գիտելիքը փոխանցելով, սերը փոխանցելով, այն պահպանելու փափագը փոխանցելով։ Ես կարծում եմ, իհարկե, ես խոսում եմ շատ երբեմն էմոցիոնալ թվացող երևույթների մասին, բայց ես կարծում եմ, որ դրանք են այն կարևոր բանալիները, որոնք կարող են ոգնել նոր սերնտին, որովհետև մեխանիկական եւ ֆիզիկական կերպով եւ այս տեղեկատվական դարաշրջանում, երբ ակասում են շատերին հենց գացմունքայինությունը, ես կարծում եմ, որ հենց այստեղ է այն տանը, որը խանգարում է իմ զգալ իմ ճարագությունը, զգալ իմ ինքնությունը։ Ի վերջո մենք ուր ենք գնում։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ ճարագությունն է իմ ապագան, եւ ինքնության վերստեղծումն է, որ պահպանելու է իմ առանձնահատուկ կերպը, եւ դրան պետք է միտված լինի ողջ պետական քաղաքականությունը։ Նոր սերունդն է ճարագության բանալին եւ իմ ինքնության երաշխավորը։ Եկեք integrանցե զսեթ կարելի անverջ զրուցել մշակութային հարցերի շուրջ եւ մեր հրաշք ինքնության եւ ժառանգության շուրջ։ Հրաշալի է, որ է կան ձեր մանդասախոսներ եւ փոխանցում են իրենց ուսանողներին այհա այսպիսի հուշումներ եւ գիտելիքներ։ Շատ մեծ հույս ունեմ, որ Տեր կգանգնի նոր սերունդը, որ Պավականին ավելի խելացի է միշտ, նոր ավելի խելացի է քան հինը եւ ավելի ճարպիկ կգտնվի եւ ավելի ապրունակ եւ մրցունակ կգտնվի եւ տեր կկանգնի մեր ժառանգությանը։ Շատ շնորհակալություն։ Ձեզ ձեր բոլոր նախաձեռնություններում եւ ձեր բոլոր աշխատանքներում մեծ հաջողություն եմ մաղթում։ Շատ շնորհակալ եմ այսօրվա հանդիպման համար։ Ես նույնպես շնորհակալ եմ ժառանգության պահպանության Արցախի ինքնության պահպանության զարգերակին ձեր ձերքը ողնելու համար շնորհակալ եմ։ Պեսիցյուն։ Մինչև նոր հանդիպում։ Պեսիցյուն։